Ողջույն։ Մինչ այժմ մասերով խնդիրներ լուծելիս մեր մոտ տված է լինում ընդհանուր քանակությունը եւ դրա հիման վրա մենք գտնում ենք նրանցից յուրաքանչյուրի քանակը։ Իրականում պարտադիր չի, որ ընդհանուր քանակը տրված լինի։ Եկեք այժմ լուծենք մի խնդիր, երբ տրված է մասերի միջև կապը եւ անհրաժեշտ է գտնել ընդհանուր քանակությունը։ Եվ այսպես միանգամից գծենք եւ պատկերենք սխեմատիկորեն։ Ահա։ Բաբկենը ունի Արամի քառապատիկից 6 հատով ավել խնձոր։ Մենք արդեն ընդհանուր առմամբ գիտենք, թե ինչպես պատկերել Բաբկենի քանակությունը ընդունելով Արամինը որպես մեկ մաս։ Արամն ունի մեկ մաս, Բաբկենը կունենա դրա քառապատիկից 6 հատով ավել։ Ահա, 4 հավասար մասեր եւ եւս 6։ Իսկ Գագիկը ունի Բաբկենի քանակության կեսից մեկով պակաս։ Ահա, այստեղ մի քիչ նոր բան պետք է բացահայտենք։ Ինչպես պատկերել Գագիկի ունեցած քանակությունը։ Իհարկե, այն Բաբկենի ընդհանուր քանակության կեսը պետք է վերցնենք, որը ինչ-որ երկարությամբ հատված է։ Բայց մենք այն պետք է կարողանանք կապել Արամի եւ Բաբկենի ունեցած այս մասի հետ։ Ինչպես դա անել։ Դրա համար եկեք մեկ մտովի փորձ կատարենք։ Դուք ունեք 4 խնձոր եւ 6 նարինջ։ Ասում են այն բաժանեք 2 հավասար մասերի։ Ինչպես պետք է դուք անեք։ Պարզ է, որ մի մասը կլինի 2 խնձոր եւ 3 նարինջ, իսկ մյուս մասը մյուս 2 խնձորը եւ 3 նարինջը։ Այսինքն պետք է 4 խնձորը բաժանել 2 հավասար մասերի եւ առանձին 6 նարինջը բաժանել 2 հավասար մասերի։ Չի կարելի 4 + 6 10-ը բաժանել 2-ից ստանալ 5 եւ օրինակ մեկին տալ 5 նարինջ, մյուսին 1 նարինջ եւ 4 խնձոր։ Այդպես չի լինի։ Հավասարի համար պետք է յուրաքանչյուրը բաժանել 2-ի։ Այժմ վերադառնանք Գագիկին։ Եվ այսպես Բաբկեն ունի 4 մաս եւ 6 միավոր խնձոր, 6 հատ խնձոր։ Դրա կեսը կլինի 2 մաս եւ 3 խնձոր։ Իսկ Գագիկը ուներ այդ կեսից մեկով պակաս, այսինքն կունենա այդ 3-ից 1 հանած 2 խնձոր, այսինքն Գագիկն ունի 2 մաս եւ 2 խնձոր։ Պահանջը հետևյալն է, պարզել թե որքան խնձոր ունեն բոլորով միասին, եթե հայտնի է, որ Գագիկը ունի Արամից 11-ով ավել խնձոր։ Ահա, ինչպես դա պատկերել, այսպես Գագիկն է Արամից 11-ով ավել, այսինքն նրանց այս տարբերությունը իրենից կազմում է 11 խնձոր։ Ինչ է ստացվում, որ այս հատվածի երկարությունը մի կողմից 11 սանտիմետր է, մյուս կողմից 1 մաս եւ 2 սանտիմետր։ Հետևաբար, եթե մկրատով 2-ից էլ կտրենք 2 սանտիմետր, կստացվի, որ 1 մասը 9 սանտիմետր է։ Ահա, Արամն ունի 9 խնձոր, Բաբկենը ունի 4 անգամ 9 + 6 42 խնձոր, իսկ Գագիկը ունի 20 խնձոր։ 2 անգամ 9 + 2 հավասար է 20։ Հետևաբար նրանք բոլորով միասին կունենան 9 + 42 + 20 հավասար է 71։ Նրանք բոլորով կունենան 71 խնձոր։ Ահա, ինչպես տեսնում եք, խնդրում տրված էր 3 պայման, որոնց հիման վրա մենք կարողացանք գտնել ընդհանուր քանակը։ Մինչ այժմ եղել էին իրավիճակներ, երբ ընդհանուրից էինք մենք որոշել յուրաքանչյուրը։ Իսկ այժմ մենք ունենալով նրանց միջև կապը գտանք ընդհանուրը։